ԱՄՆ-ի փոխնախագահ Մայք Փենսը Ճապոնիայի մասին է, որ շուտով Միացյալ Նահանգները նոր խիստ պատժամիջոցներ կհայտարարի Հյուսիսային Կորեայի նկատմամբ ստիպելու, որ Փհենյանը հրաժարվի իր միջուկային և բալիստիկ հրթիռների ծրագրերից։ Փենսը խոսել է Ճապոնիայի վարչապետ Սինզո Աբեի հետ այսօր կայացած մամուլի համատեղ ասուլիսում։ Փենսը վերահաստատել է ԱՄՆ-ի դիրքորոշումը, որ Հյուսիսային Կորեայի հարցում բոլոր տարբերակները սեղանի վրա են։ ԱՄՆ-ի փոխնախագահին և Ճապոնիայի վարչապետին ողջունել է պատվոպա հակախումբը, որից հետո նրանք անցել են բանակցությունների սրա։ Հինգշաբթի օրը Մայք Փենսը Ճապոնիայից մեկնելու է Հարավային Կորեա։ Ձմեռային Օլիմպիական խաղերում նա գլխավորում է ԱՄՆ-ի պատվիրակությունը։ Հարավային Կորեայում Փենսի գտնվելու օրերին այնտեղ է լինելու նաև Հյուսիսային Կորեայի պատվիրակությունը։ Փխենյանի պատվիրակությունը գլխավորում է երկրի պաշտոնական առաջնորդ Կիմ Յոնգ Նամը։ Չնայած այդ պաշտոնը ձևական բնույթ ունի, այնուամենայնիվ նա ամենաբարձրաստիճան պաշտոնյան է, որը 1950-53 թվականների կորեական պատերազմից հետո Հյուսիսային Կորեայի ժամանում է Հարավային Կորեա։ Հարավային Կորեայի Փենչան քաղաքում ձմեռային օլիմպիական խաղերի բացման հանդիսությունը տեղի է ունենալու փետրվարի 9-ին։ Աշխարհի տարբեր երկրների մարզիկներ պաշտոնական պատվիրակություններ ժամանում են Հարավային Կորեա։ Կրպակներում և փողոցներում սկսվել է օլիմպիադան և Կորեան խորհրդանշող հուշամեդալների կրծքանշանների վաճառքը։ Օլիմպիադայի առանձնահատուկ պահերից մեկը Հյուսիսային Կորեայի ավելի քան 2 տասնյակ մարզիկների և պաշտոնական պատվիրակության մասնակցությունն է։ Ակնկալվում է, որ ժամանելու է նաև Հյուսիսային Կորեայի առաջնորդի կրտսեր քույրը Կիմ Յո Յոնգը։ Հարավային Կորեայի նախագահի մամուլի խոսնակը ողջունել է նրա այցելությունը օլիմպիական խաղերին։ Շատ նշանակալից է, որ Կիմ Յո Յոնգը պատվիրակության անդամ է, այսօր ասել է Հարավային Կորեայի նախագահի մամուլի խոսնակը։ Կիմ Յո Յոնգը Հյուսիսային Կորեայի առաջնորդի ընտանիքի անդամներից առաջինն է, ով այցելելու է Հարավային Կորեա։ Նա ոչ միայն Հյուսիսային Կորեայի առաջնորդի կրտսեր քույրն է, այլև բարձր դիրք է գրավում իշխող աշխատավորական կուսակցությունում։ Օրեր առաջ նա Փենյանից Հարավային Կորեա էր ճանապարել երկրպագունների և երաժիշտների մի մեծ խմբի։ Փետրվարի 9-ին ձմեռային օլիմպիական խաղերի բացման արարողությանը Հյուսիսային և Հարավային Կորեանների պատվիրակությունները քայլելու են մեկ դրոշի՝ Կորեայի դրոշի ներքո։ Արդեն որոշվել է, որ կանանց հոկեյի առաջնությունում 2 երկրների մարզիկները հանդես են գալու մեկ թիմով։ Միջազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահ Թոմաս Բախը այսօր կայացած մամուլի ասուլիսում ասել է, թե հոկեյի կանանց մեկ միասնական թիմը դա միայն քաղաքական ձևավորում չէ։ Ես իրոք հավատում եմ օլիմպիական ոգուն և շատ միլիոնավոր մարդիկ հավատում են դրան, հավատում են այդ նշանին, որ պատրաստվում են ցուցադրել այդ մարզիկները։ ԱՄՆ-ի փոխնախագահ Մայք Փենսը զգուշացրել է, որ չեն թույլատրի, որպեսզի Հյուսիսային Կորեան օլիմպիական խաղերն օգտագործի իր քարոշչական հնարքների համար, և ամեն դեպքում շարունակելու են պահանջել, որ Փենյանը հրաժարվի իր միջուկային և բալիստիկ հրթիռների ծրագրերից։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր ժամանել է Իրան։ Բանակցությունների հիմնական հարցը Սիրիան է։ Չավուշօղլուն բանակցություններ է վարում Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆիի հետ։ Թուրքիան խնդիրներ ունի Սիրիայում Իրանի գործողությունների հետ։ Սիրիական հակամարտության ընթացքում Իրանը Ռուսաստանի հետ աջակցել է Բաշար ալ-Ասադի կառավարական զորքերին։ Պաղեստինյան Ֆաթա շարժման մամուլի քարտուղարը հաստատել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Պաղեստինի առաջնորդ Մահմուդ Աբասը պատրաստվում են քննարկել իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը լուծելու համար նոր միջնորդական մեխանիզմներ ստեղծելու հնարավորությունը։ Այս մասին Ֆաթայի մամուլի քարտուղարը այսօր ասել է Ռամալայում, քաղաքական կարգավորման համար կարևոր համարելով նոր մեխանիզմների հաստատումը։ Մոսկվայում պաղեստինցիների դեսպանը ասել էր, որ քննարկումները տեղի են ունենալու փետրվարի 12-ին Սոչիում, որտեղ հանդիպելու են Վլադիմիր Պուտինը և պաղեստինի առաջնորդ Մահմուդ Աբասը։